Խանութ եմ էտ մավլում, օրը 500 դրամ գոնե հացի փող։ Ես ուղղությամբ ավելի շատ, ասենք, նեղում ինձ շատ է բանանում, էլ վաղտքա չեմ կարում այդքան ասենք աշխատեմ։ Ամեն իրան նայելուց էլ ես չեմ կարողանում։ Դրա համար իմ առողջությունը լրիվ թողել եմ ամեն ինչը, մայրամիկից մենակ անեմ ոտքի։ Ես ասեմ, վիճակի համար չեմ նեղում, այտենց պատրաստեմ, նույնիսկ գոհում է թե կուզ ապրեմ, բայց կարևոր է քուրիկս լավ ապրի այտենց։ Միակ երազանքը էտա, որ քուրիկս քելը։ Ես երազում եմ խաղալ ընկերներիս հետ ու քայլել։ Անտեսանելի աստիճաններով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։